մեզ է միացել արդեն քաղաքագետ, ժողովրդավարական համախմբում կուսակցության նախագահ Սուրեն Պետրոսյանը, բարևձեզ։ Բարևձեզ։ Դե բոլորի ուշադրությունը Վաշինգտոնյան հանդիպմանն է սևեռված։ Դուք ինչ հետևություն եք առնում այդ օրակարգից։ Եթե անկեղծ, ապա որևիցե էական հետևություն անելու բան իրականում չկա, որովհետև Հայաստանի Հանրապետությունը իրականում չունի սեփական օրակարգը։ Եվ այստեղ շատ հստակ է տարբերակել Հայաստանի Հանրապետության իշխանության օրակարգ և օրակարգ հասարակության և պետության, որը ըստ էության ձևավորված չէ։ Այստեղ իշխանությունը ունի այսպիսի մի դիրքորոշում կամ վարկ, որը հետևյալն է, ասում է, ես հասկանում եմ, որ մենք այլևս դերակատար չենք տարածաշրջանում, մենք չենք կարող մրցել գերտերությունների հետ և մեր շահը նույնիսկ թելադրել, և դուք պայմանավորվեք, կոնսենսուսի եկեք գերտերություններով միմյանց հետ, տվեք այն օրակարգը, այն տեսլականը, որը ունեք տարածաշրջանում կամ թեկուզ Հայաստանի մասով, մենք դա կիրականացնենք։ Իմ միակ պահանջը նաև, որ ես լինեմ իշխանության, նաև կլինեմ երաշխավորը, որ կիրականացնեմ այդ կոնսենսուսը, որովհետև ինչ էլ լինի, ինչ էլ լինի, որովհետև այլ բանի մասին չի խոսվում։ Գիտեք, եթե տեսնենք նաև մեր բանակցային գործընթացը, եթե իհարկե այդպեսին կարելի ասել, Հայաստանը որևիցե բանի շուրջ ըստ էության չի բանակցում, և ըստ էության նաև Ադրբեջանի Հանրապետության հետ առաջին հայացքից գոնե հակասություն չկա, մասնավորապես Արցախի հարցով։ Այնպիսին է տպավորությունը, որ Հայաստանի Հանրապետությունը այլևս որևէ հավակնություններ ընդհանրապես չունի, բացարձակ, և դա ասում է ռուսական իրավազորության տարածք է, դուք միմյանց հետ փորձեք հասկացեք, ինչ պետք է տեղի ունենա։ Այդպես չէ։ Շատ իհարկե ոչ, կարող է այս պահին ռուսական իրավազորության տարածք է դա պայմանական առումով, որովհետև Եռակողմ հայտարարություն կա և իրավական հարթությունում իրենք են և պարտավոր են, սա պետք է նշել, պարտավոր են, բայց այնտեղ ապրում են հայեր, 120,000, մի կողմը պարտավորությունը չի անում ելնելով իր սեփական շահից կամ այլ հանգամանքներից, փաստն է, որ չի անում։ Մենք որպես պետություն ասելիք, հավակնություններ, անելիք ունենք, թե չէ, հարցը դնում ենք մի կողմ, մեկը կարող է ասել ռազմական հարթությունում, մեկը ոչ ռազմական մնացած, բայց կարևորը նաև հավակնություններն է։ Եվ ադրբեջանական կողմը, բացի ռազմականից, Երևանը ո՞ր պարտավորությունը չի կատարում Արցախի հանդեպ։ Տեսեք, հիմա դրանք կգամ, ու տեսեք, ադրբեջանական կողմը ըստ էության ասում է, որ ինձ Արցախի խնդիրը այլևս ինձ վրա մի վաճառեք, Արցախը միևնույնն է իր եղել է իմը, այլևս իմն է, և ես այդ խնդիրը ռազմական առումով լուծել եմ։ Մեր հարաբերությունները ձեր հետ, դա միայն Ադրբեջանն է ասում, հա, բայց ասում եմ, մեր հարաբերությունները ձեր հետ այլ փոխզիջումների մասին է, որոնք իրականում հիմնականում պետք է լինի զիջումներ և ոչ թե փոխզիջումներ։ Եվ այստեղ այս օրակարգին Հայաստանը ըստ էության խորապես համաձայնվում է, և եթե մենք ոչ ապահովում ենք խոսում Բլինքենը Լաչինի միջանցքից, տեսեք, Բլինքենը միջնորդ չէ, նույնիսկ այս հանդիպումները, նրանք ավելի շատ նման են բարի կամքի դրսևորման, բայց երբեք միջնորդական չեն, ոչ իրավական առումով դե յուրե, ոչ դե ֆակտո։ Հիմա հանդիպում չէ, հանդիպումների շարք է, հանդիպումների շարք, հանդիպեն վաղը, հետո մյուս օրը, դրանից էությունը չի փոխվում, սա հանդիպումների շարք է, որը ավելի շատ նման է բարի կամքի դրսևորման, բայց ոչ միջնորդական առաքելության, սա դիվանագիտական հարաբերություններում առանցքային խնդիր է։ Եվ այստեղ կա մի շատ կարևոր հանգամանք, որին երևի թե հանրությունը այդքան էլ ուշադրություն չդարձեց, որը շատ վտանգավոր է։ Գիշեր մոտ 1 կամ 2 շաբաթ առաջ ազգային ժողովում հարցու պատասխանի ժամանակ, երբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ խաղաղությունը ըստ էության կախված է Ադրբեջանի իշխանությունից և հայ ժողովրդից, սա ևս պատահական չէր, բնականաբար իշխանությունն ասում, որ մենք պատասխանատվության մեր բաժինը չունենք, եթե ժողովրդի կախված է ժողովրդից, բայց այնտեղ էլ Ադրբեջանի իշխանությունից, բայց ի՞նչն էր հիմնական խնդիրը։ Շատերը կարող են տեսնել և սա անկալել որպես հերթական պատասխանատվությունից խույս տալու փորձերն է իշխանության, բայց դա իրականում այդպես էլ չէ։ Ադրբեջանն ունի շատ կարևոր մի առանցքային օրակարգ, որը իր բոլոր հնարավոր միջոցներով տանում է առաջ, սկսած ուղեղային կենտրոններից, վերջացրած նաև բացեի բաց։ Դա այն է, որ բացի միջանցքը, բացի անկլավների խնդիրը, նաև իրենց խոսքերով ձևակերպում Զանգեզուրի միջանցքը, Սյունիքի միջանցքը, բացի այդ երկուսից նաև երրորդը, որոնք իրենց լեզվամտածողությամբ կամ իրենց խոսքերով ասված, ադրբեջանցի տեղահանվածներն են Հայաստանից, որոնք պետք է վերադառնան Հայաստան, և առաջ է տարվում այն օրակարգը, որ եթե դուք
չկարողանակ իրենց անվտանգությունը երաշխավորեք, եթե մենք վերցնում ենք որպես բազիս, հա, մինչ պատերազմյան ժամանակահատվածը առաջին Արցախյան պատերազմին. Եթե այդ մարտիկ, այսինքն Ադրբեջանը կարող է, Ալիևը կարող է հիշել Հայաստանից տեղահանված ադրբեջանցիներին, ոչ թե կարող է հիշում է, իսկ Հայաստանը չի կարող հիշել տեղահանվածներին, բնականաբար ոչ, մենք արդյոք մենք իրատեսական ենք համարում, որ օրինակ հայ գնա ապրի Ադրբեջանում եւ ով պետք է ապրի Ադրբեջանում, իսկ ինչ է Ադրբեջանը, ադրբեջանցի կգա ապրի Հայաստան, տեսեք հաջորդ քայլը ինչն է Ադրբեջանը ասում, ասում է դա պետք է տեղի ունենա. Եվ եթե դուք չկարողանաք երաշխավորեք եւ ինչ որ միտեղ թերանակ ձեր երաշխավորման հարցում, մեր ուժային կառույցները ստիպված կլինեն գան եւ տեղում ապահովել իրենց անվտանգությունը։ Եվ այստեղ այդ կապը, խնդրում եմ, տեսեք ինչքան կարեւոր է։ Եվ Նիկոլ Փաշինյանի խոսքը այդքան էլ պատահական չէ, որ ասաց կախված է ժողովրդից, այսինքն մենք արդյոք կընդունենք իրենց ներկայությունը, կապահովենք համակեցության կանոնները, թե արդյոք սադրանքներ կլինեն եւ նրանք կգնան ռազմական միջոցով։ Բաքվում, Սումգայիթում, Կիրովաբադում ինչքան հայ է ապրել մոտավորապես, հիշում եք։ Բայց դա ըստ էության որևիցե առումով խնդրի էությունը չի փոխում այս բառակը։ Թեկուզ պատկերացեք Բաքվի կես ապրած լեն հայեր այս իրականության մեջ։ Ինչպես եք պատկերացնում, հայերը գնան ապրեն Ադրբեջանում։ Ինչպես որ ադրբեջանցին է պատկերացնում, ադրբեջանցին ուժային քաղաքականությամբ կարողանում է ստանալ այն, ինչ ցանկանում է, եւ նույնը կարող է անել հենց այստեղ, հատկապես երբ հայկական կողմը որևէ դիմադրության փորձ անգամ չի ուզում ցույց տալ, նաեւ այդ դիմադրության համար չի իրականացնում հանրային նույնիսկ ակնկալիքների կամ հանրային տրամադրությունների մոբիլիզացիա, սա շատ կարեւոր է, ֆիզիկական ռեսուրսի մասին չէ։ Վաշինգտոնյան հանդիպումը դա անցակետի տեղակայման հետևանք կարող ենք համարել։ Ես չի կապի այդքան էլ անցակետի տեղակայման, որովհետև այստեղ երկու կողմն էլ հիմնականում խնդիր ունեն, որ իրենց ազդեցությունը մեծացնեն։ Սա միևնույնն է լինելու, հատկապես այն դեպքում, երբ շարունակաբար ռուսական կողմը անոնը դնենք թերանում։ Վաշինգտոնյան հանդիպումը անցակետային աղմուկին զուգադիպել է պատահականորեն։ Ես չեմ կարծում, որ դրա հետ է կապված։ Ես եւ ասեմ ավելին, այս գործընթացները, ինչքան մենք փորձում ենք դա վերագրել ամբողջ Արցախին եւ Հայաստանին, միայն Արցախյան խնդիր չէ։ Ասեմ ավելին, Արցախ էստեղ որպես գործոն այլևս գոյություն չունի, որտեղ միջազգային հանրությունը նաեւ սրա շուրջ ունի կոնսենսուս։ Ես չեմ ասում, մեզ համար այդպես պետք է լինի։ Այստեղ խնդիրները շատ ավելի բարձր մակարդակում են տեղի ունենում, եւ այստեղ նույնիսկ Հայաստանը որպես կապող օղակ այլևս այդքան էլ մեծ դերակատարություն չունի։ Եվ ասեմ ավելին, շատ երկար տարիներ արդեն խորքային առումով Հայաստանը չունի այն պատասխանը, թե ինչի պետք է ինքը լինի։ Սա շատ կարևոր է իրականում, սա ոչ թե փիլիսոփայական հարցադրում է, ինչի պետք է լինի, եւ այստեղ ուղղակի իմաստ անգամ չունի հղում տալու մասին։ Ինչի շուրջ է ձևավորվում բանակցային օրակարգը։ Հիմա ազդեցության գնում են բանակցություններ, չէ՞, կողմերի միջով։ Բանակցություններ գնում են, սրանից առաջ ռուսական կողմի միջնորդությամբ են գնում բանակցություններ։ Հիմա էլ կգնան, բնականաբար, մի կողմ անպայման փորձել է խոչընդոտել այն բանակցությունները, որը իր ֆորմատից դուրս են։ Ռուսական կողմը բնականաբար խոչընդոտել է ցանկացած բանակցություն ամերիկյան միջնորդությամբ, արևմտյան կողմը։ Հիմա ավելի զուսպ են արտահայտումը, ասում են, եթե կօգնի Երակոմ համաձայնության իրագործման, ապա դեմ չեն ամերիկյան միջնորդությանը։ Իսկ լսեք, ինչի համար պետք է ինչ-որ մեկը դեմ լինի։ Մենք պետք է նայենք, թե ով է սրան դեմ, այլ մենք պետք է հասկանանք, ինչ ենք մենք իրականում ուզում։ Եթե մեր միակ խնդիրը իշխանություն ունենալը չէ, ապա խնդրում եկեք հոդաբար ձևով հասկանանք, մենք ինչ ենք ենթադրում, ինչ ենք ակնկալում, որովհետև այսօր խաղաղության պայմանագիր ասվածը խոշորագույն եւ մեծագույն միֆ է, որը այլևս մեր իրականության մասին չէ, սա ապագայի մասին է։ Իրականությունում յուրաքանչյուր կողմ ինչ ցանկանում է, մեզանից ստանում է փաստացի։ Սա ավելի շատ իրավական առումով ամրագրելու է եւ իջիք է դարձնելու նաեւ մեր հավակնությունները ապագայի նկատմամբ։ Սա այս այլևս այս իրականության մասին չէ, որտեղ խաղաղության պայմանագիրը չի կարող մեկը այսօր վեր կնա եւ ասել, անգամ նույնիսկ պետության ղեկավարի մակարդակով, որ ասել, ես երաշխավորում, որ այդ խաղաղության պայմանագիրը կգործի։ Որևէ մեկը չի կարող այդպեսի բան ասել, նույնիսկ ուղղային կենտրոնները կլինեն, քաղաքական գործիչներ, դա անհետեցություն է։ Հետևաբար մենք ի՞նչն ենք կնքում։ Մենք ավելի շատ սահմանափակում ենք, կամ ուղղակի հետագայում մեր հավակնությունների բացակայությունն ենք սահմանում, ամրագրում թղթով իրավական առումով։ Սուրեն, ինչպիսին եք պատկերացնում Ստեփանակերտի վարկագիծը այստեղ։
Ստեփանակերտը ունի ըստ էության ընդամենը մի տարբերակ վարքագից եւ դա որքան էլ որ կարող է պաթոսային հնչի կամ էմոցիոնալ հնչի չհամակերպվելն է եւ չհնազանդվելն է ուրիշ տարբերակ տեսականորեն չկա եւ սա նաեւ իդեպ հենց նույն ռուսական կողմից նաեւ ադրբեջանական կողմից նաեւ այսպես ասած փորձարկման է նման մինչեւ որտեղ են հարմարվում Եթե այս օրակարգը դարձավ այնպես, որ Արցախյան կողմը այդքան էլ դեմ չէ, հա, կամ գոնե այն մակարդակին չի հասնում սրան ընդվզի, եւ ներերեցություն այս եզրույթի համար այս օրակարգը մարսվեց, ապա մեզ շատ ավելի վատ հետևանքներ են սպասում. Միակ տարբերակը, որ համախմբված ընդվզ արցախցիները հաշտվեցին անցակետի գործության հետ։ Դա չեմ կարծում, որ հաշվել են։ Եթե հաշվեն, եթե հաշվեն, այո, եթե հաշվեն, ուրեմն հաշվեք Արցախի մասին ուղղակի մոտ ժամանակներս, ոչ թե հետագայում հավակնելու առումով, այլ մոտ ժամանակներս Արցախի մասին կարելի է մոռանալ։ Ու նաև ասեմ ավելին, աղդամում գիտեք, որ ակնայում գիտեք, որ կառուցում են բանտեր, Եվ նաև իրենք բացիված ադրբեջանական կողմը դրա մասին ասում է, որ այն մարդիկ, ովքեր կփորձեն դուրս գալ, թեպետ մենք անձնագրերը ստուգելու ենք, եւ եթե տեսնենք, նրանք հանկարծ պատերազմի մասնակիցներ են եղել, նրանք ուղղակի այդ անցակետից միանգամից կուղևորվեն դեպի Ագնայի բանտ։ Որը բոլոր հարթություններով, բոլոր առումով, մենք ասում ենք, սա մեր տարածքն է, մեր իրավազորության շրջանակներում է գտնվում, նույնիսկ ռուսական կողմը այստեղ որևիցե անելիք չունի, գիտեք, այս անցակետը դնելուց 2-3 օր հետո նույնիսկ ռուս խաղապահների մեքենան դուրս չտվեցին մտնել, ասեցին ապակիները իջեցրեք, տեսնենք ինչ եք տանում կամ ով կա ձեր մեքենան, նրանք չիջեցրեցին, ասեցին խնդրում ենք վերադարձեք։ Տարօրինակ չէ, որ ռուսական կողմը այդպես հեշտահանգիստ զիջում էր լիազորությունը, լաչի։ Գիտեք, Չեմ կարող ասել տարօրինակ է, թե տարօրինակ չէ, որովհետև ես չեմ տիրապետում, թե ռուսական կողմը ընդհանրապես ինչ տեսլական ունի, կամ ինչ ռազմավարություն ունի, կամ այս փուլում, այս Պեսկով այսօր ասաց, որ առայժմ սեղանի դրված է միայն Երակոմ համաձայնագիրը եւ պետք է այդ համաձայնագիրը լինի դոմինանտ բոլոր տեսակի հանդիպումներում։ Դա նշանակում է ռուսական կողմի հավակնություն, որ ինքը մնում է այստեղ այդ Երակոմ համաձայնագրի գլխավոր խաղացող։ Բնականաբար Եվ նույնիսկ այդ Երակոմ համաձայնագիրը չլինի։ Չնայած գործողություններն այդ մասին չեն վկայում։ Բնականաբար, նույնիսկ եթե այդ հայտարարությունը չլինի, գործողությունները շատ ավելի վատ եւ հակառակի մասին վկայեն, ռուսական Ռուսաստանի Դաշնության համար տարածաշրջանից դուրս գալը ենթադրելու է, որ Ռուսաստանի մասնատում, որը իդեպ նաեւ հենց կառավարության իրենց օրակարգներից է խնդիրը, ամենևին էլ Հայաստանը չէ ընդհանրապես։ Այնպես չէ, որ ինչ որ մեկը Հայաստանի համար անում է կամ Հայաստանը կարևոր օրինակ ֆորպոստ է, թեկուզ միայն ֆորպոստի առումով, այստեղ շատ ավելի լուրջ եւ բարդ խնդիրներ են լուծվում։ Բայց ինչի համար եմ ես ասում, ես տեղյակ չեմ դրանից ու չեմ կարծում, որ որևիցե մեկն է տեղյակ։ Տեսլականը երկարաժամկետ առումով բոլորը գիտեն, որ պետք է մնա, իրենք գիտեն, որ պետք է մնան, բայց այս խորքային ճգնաժամում Ուկրաինական պատերազմ մնացած, որևիցե մեկը չի կարող ասել այս ժամանակի համար, ժամանակակի հատվածի համար, ինչն են իրենք պատրաստ զիջել մեր հաշվին, որպեսզի որ պայմանական մասում ժամանակ ունենալ կամ ժամանակ ձգել, վերախմբավորել ուժերը, օրինակ եմ ասում, որևիցե մեկը սա չգիտի։ Հետևաբար մեր միակ անելիքը, որ մենք պետք է կարողանանք կենտրոնանալ, դա սեփական ռեսուրսի համախմբումն է, սա է առանցքայինը։ Իսկ եթե ուշադրություն դարձնենք մեր շուրջ բոլորը, անխտիր ամեն վերլուծություններ ամենի մասին, որոնց ընդհանրապես պատկերացում չունեն, բայց ոչ մեկ երբեք իր հայացքը չի նետում ներս, որտեղ իրականում կարող է ունենալ ազդեցություն։ Մենք այսօր ունենք հազարավոր խնդիրներ, բայց անգամ չկա ցանկություն հանրային սեփական ռեսուրսի կամ պաթոսային չհնչի, բայց հայկական գործոնի ռեսուրսի գեներացման կամ գոնե դրա փորձի գեներացման։ Մենք ուղղակի վերլուծություններ ենք անում, մի կողմը հպատակային քաղաքականությունից ելնելով հավատարմության երթում է տալիս ամեն գնով Ռուսաստանին, մյուս կողմը ամեն գնով արևմուտքին, բնականաբար ակնկալելով դրանից իշխանական ռեսուրսներին մուտքի հնարավորություն, եւ սպասում ենք ինչ որ մի հրաշքի, ի դեպ այդ հրաշքը ամենևին կապված չի պետության հետ, այդ հրաշքը կապված է նրա հետ, թե որ խումբը կունենա ինչ որ մի պահի իշխանություն։ Միայն այդ է կապված, ուրիշ որևիցե բան չկա։ Լավ, հիմա անցակետը որպես այս օրերի դոմինանտ խնդիր փոխում է բանակցային օրակարգի բնույթը, թե ոչ։ Ես չեմ կարծում, որ փոխում է բանակցային օրակարգի բնույթը, որովհետև Հայաստանը շատ շուտ վանից
գիտեր, որ լինելու է։ Շատ շուտ վանից հրաժարվել է ընդհանրապես։ Եվ բազմիցս ասել է, որ այդ հարցով մեր հետ ընդհանրապես գործ չունեք։ Եվ ինչպես քիչ առաջ ասացի, Ադրբեջանն էլ ևս ասում էր մեր ամենասկզբից դեռ 2 տարի առաջ ասում էր մեզ վրա, այլևս հանկարծ չփորձեք Արցախի խնդիրը վաճառել։ Արցախը մենք ուժով լուծել ենք հարցը, դուք էլ համաձայն եք դրա հետ, բոլոր կողմերը համաձայն են դրա հետ։ Այստեղ Արցախի խնդիրը այլևս բանակցայինի շրջանակներում չկա։ Բայց հետո միայն իմ խորին համոզմամբ այս պայն այդ երեքն են, անկլավներն են, Սյունիքի Միջանցքն է և ադրբեջանցի տեղահանվածների չակերտ օրոսաց։ Սյունիքի Միջանցքը ինչի դիմաց։ Ոչ մի բանի, խաղության։ Չէ, հա, ադրբեջանցին պարզ ասում է, որ մենք այստեղ անցակետ դնում ենք, որպեսի ունենանք մի այսպիսի անցակետ նաև Նախիջևանի հետ շփվելու համար։ Բայց տեսեք, մենք ինչ ենք ստանում դրանից։ Ոչ մի բան, մենք մեզ ստանում ենք դրանից միայն շակերտավոր ասված խաղաղությունը, որը աղերջ ունի խաղաղության հետ։ Ես դեռ մոտ 2 տարի առաջ սրա մասին, ի դեպ, եթե չեմ սխալվում, հանրային հեռուստատեսությամբ խոսեցի, որ ասացի գործընթացները գնում են նրան, որ ադրբեջանական կողմը ասում է, մենք տալիս ենք ձեզ միջանցք Արցախի հետ կապվելու համար, դուք տվեք մեզ միջանցք Նախիջևանի հետ կապվելու համար։ Դա բոլորը ասացին, դա անհետեթություն է, դա այլ կոնցեպտից է եւ այլ մնացածը, բայց մենք տեսնենք, որ սա փաստացի իրականանում է։ Բայց սա էլ որ իրականանա, մոռացեք, որ այստեղ հայկական կողմը անցակետ է։ Հիմա այդ պահանջը Ադրբեջանի պահանջն է, թե կան այլ խաղացողներ այստեղ, իդեմս։ Իմ խորին համոզմամ, որ այդ պահանջը ավելի շատ Թուրքիա, Ռուսաստան, Արևմուտք, Եվրոմիություն, նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների իրենց պահանջն է այս պահին։ Այսինքն բոլորը այստեղ համակարծիք են։ Բացի Իրանի Իսլամական Հանրապետությունից, ինձ սա ենթադրություն է, իմ խորին համոզմամբ։ Եվ սա բավականին խորքային առումով կաշկանդում է Ռուսաստանի Դաշնությանը, որովհետև այս իր համար ծանր ժամանակահատվածում տեխնիկապես և տեխնոլոգիապես ուղղակի գծային կախվածության մեջ է Իրանի Իսլամական Հանրապետությունից։ Նաև մի փոքր ավելի թույլ կամ տնտեսական առումով համարժեք, նաև Թուրքիայից է կախվածություն ունի Ռուսաստան այսօր, որովհետև տնտեսական առումով Ռուսաստանի թոքերը, եթե կարելի է այսպես ասել, դա Թուրքիան է։ Մնացած առումով տեխնիկական եւ այլ հարցերով տեխնոլոգիական առումով դա Իրանն է։ Ինչը կարծում, ինչու փոխեց հրամանատարին Ռուսաստանը Արցախում։ Ճիշտ ասած, դա չեմ կարող ասել, բայց այսինքն չեք կապում անցակետի։ Բացարձակապես չեմ կապում, որովհետև սա չի եղել խնդիր, հա, դրված ռուսական կողմի վրա, որ այդ անցակետը ամեն գնով պետք է թույլ չտալ եւ հրամանատարը թերացել է այստեղ։ Դե հիմա նոր հրամանատարը ինչ որ բանակցություններ է վարում կողմերի հետ եւ սա առավելագույնը կարող է լինել հասարակության կամ օրինակ պարզագույն մտածողության շրջանակներում, իբր պատժիչ հանգամանք կամ տեսեք, մենք թերացերը փոխարինեցինք, այս սխալը կուղենք, մենք իրականում հավակնում ենք եւ այլն։ Բայց սա բնականաբար կարող է առավելագույնը ծառայել հասարակության միայն որոշ կամ զանգվածի համար կամ շերտի համար։ Այսինքն անցակետի խնդիրը ռուսական դաշտում չէ, ձեր կարծիքով։ Իրականում ռուսական դաշտում է անցակետի խնդիրը, բայց դրա շուրջ մենք իրենք չեն, որ պետք է մտահոգվեն, իրավական առումով իրենց շրջանակներում է դա։ Բայց մեզ սա պետք է որպես այդպեսին իրականում չհետաքրքրի, որտեղ մենք խնդիր ունենք այնտեղ մեր հայրենակիցների։ Սա անցակետի խնդիր չէ միայն, մենք լավ չենք պատկերացնում, ինչ վտանգ այնտեղ կանգնած։ Ես չեմ ուզում ահասարսուռ բաներ պատմել, բայց պայմանական եմ ասում։ Օրինակ, պայմանական եմ էլի ասում, որովհետև հսկայական վտանգ այս պահին այնտեղից, դրա համար եմ ասում։ Սարսանգի ջրամբարի կողմից մուտք են գործում օրինակ 2000 զինծառայողներ կամ ադրբեջանական բանակը եւ ավերածություններ, շատ մեղմ եմ ասում, հա, պատճառելով գնում են առաջ։ Ինչա տեղի ունենում, ով է կանգնեցնում, կամ արդյոք որ կանգնեցնում են, արդեն իմաստ ունենում դա կանգնեցնել, թե չէ, կամ ինչ վնասներ են արդեն հասցրացնում։ Մենք գիտենք, թե կա ինչ որ հասկանալի է, ասում եմ, դա հիպոթետիկ հնարավոր է, բայց մի քիչ դժվար է այդքան սանձարձակ պատկերացնել ադրբեջանի, որտեղ չէ, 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 ես համաձայն չեմ դրան։ Մենք գիտենք, թե աշխարհի տարբեր անկյուններում, երբ դաժան գործողություններ են տեղի ունենում, մենք գիտենք դա հնարավոր է բոլորի հետ, բայց ոչ մեր հետ, ոչ մեր հետ։ Նախ եւ առաջ նրանք պետք է քշեն ռուսներին Արցախում գտնվող։ Բացարձակապես, ի՞նչ խնդիր կա, ռուսները քշելու կարիք չկա, ռուսների շատ հեշտ կարելի է շրջանցել։ Ինչ են անում, եկեք գետի վրա պատկերացնենք։
ինչ են անելու, ինչ անելու ռուսական կողմը։ Բետերներով գնալու են կանգնեն դիմաց, ասեն մեզ կրակեք, եթե ինչ անելու, կամ շատ տարբեր գործողություններ մենք տեսել ենք, որ իրականում գործունք քայլեր, հա, չեն արվում, կամ երբ որ արվում են, արդեն շատ ուշ է լինում։ Եվ սա իրականում գետնի վրա իրենց պետք չէ մեղադրել, որևից է մեկը ռուսական խումը երթում չի տվել, որ մեր շահը պետք է պաշտպանի։ Մեզ համար 2 կիլոմետրը կամ 30,000 բնակչությունը պայմանական ասված, դա կյանքի խնդիր է, կարևոր է, չգիտեմ, ամենառով բարձրագույն արժեք է, ոչ թե կարևոր է։ Ռուսական կողմի համար դա ոչ թիվ է, ոչ տարածք է, ոչ էլ ընդհանրապես։ Մենք միայն մեր տրամաբանության շրջանակներում և մեր շատ նեղ մտածողության շրջանակներում ենք փորձում դիտարկել այս խնդիրները։ Ձեր ասացի տրամաբանությամբ մենք պետք է ձգտենք նաև այլ խաղապահների ներկայության Արցախում։ Որևիցե իական բան չի փոխելու դա, բացարձակապես բան չի փոխելու, բացարձակապես, և նույնիսկ եթե մենք ձգտենք դրա, մենք պետք է իմանանք ինչ է ժամանակ սկանդինավների հետ տեղակայման մասին։ Բնականաբար ոչինչ, տեսել եք ՄԱԿ-ի նույնիսկ տարբեր խաղապահների Սրեբրենիցայից սկսած տարբեր միջադեպեր, որ խաղապահները որևիցե բան իրականում չեն կարողացել անել։ Մարդկանց, նույնիսկ Եվրոպայի սրտում, տարել են անտառներում, գնդակահարել են խաղապահների աչքի առաջ, խաղաղ բնակչությանը, որևիցե մեկը չի մնացել։ Դա Եվրոպայում 15-20 տարի առաջո պատմություն եմ ասում, սա ինչ-որ ուրիշ տեղ չի եղել։ Այսինքն մենք պետք է իրատես կարողանանք լինել։ Եվ այստեղ նոր խաղապահները եւ այլն բացարձակապես դեր չեն խաղալու։ Մենք պետք է հասկանանք, որ այլևս այս խնդիրները չեն լուծվելու իրավական կամ տեխնիկական միջամտությամբ։ Արդեն դրանք սպառված են, այլևս երբեք չեն լինելու։ Կամ հայկական կողմը, այսինքն այս պահին տեղի ունենում Վաշինգտոնում գրեթե զրոյական նշանակություն։ Բացարձակապես, որևիցե հետո այնիշ տեղի կունենա Մոսկվայում նույնպես։ Այս պահին որևիցե բան չի, ես ասացի ձեզ, միայն սա ամբողջ խնդիրը լինելու այն, որ առավելագույն իշխանությունը պետք է փորձի արտաքին դերակատարների կողմից ինչ որ մեկից ստանալ լեգիտիմություն։ Առավելագույնը սա է տեղի ունենալու։ Լեգիտիմություն ինչի՞։ Լեգիտիմություն մնալու համար իշխանության, ինքը մնում է իշխանության ինչի համար։ Մենք խոսում ենք ավելի կարևոր բանի մասին, Սուրեն։ Ես համաձայն եմ, ենք ավելի կարևոր բանի մասին են խոսում, բայց ես ասում իրականությունը ինչպիսին է։ Մենք այսքան ժամանակահատվածում տեսել ենք ինչ որ մի գործողություն կամ նույնիսկ նպատակի գեներացում, որը ասում ենք բխում է Հայաստանի Հանրապետության շահից։ Դա ռազմական գործողությունն է ձեր ասածով։ Մինչև ռազմական գործողությունը ցանկացած ներերկություն, ցանկացած պետություն, ցանկացած անգլոսաքսոնական կլինի կամ որ պետություն, հիմքում ունենում է երկու սյուն։ Առաջինը դա նպատակն է, հետո նոր կարողունակությունը։ Եթե դուք նպատակ չունեք, կարողունակության մասին խոսել անիմաստ է։ Նպատակը երբեք չի բխում կարողունակությունից, առաջին հերթին նպատակն է։ Մենք անգամ երբեք այս նպատակը չենք սահմանել, սա է ամբողջ խնդիրը։ Լավ, ավարտենք։ Անցակետը կգործի թե ոչ։ Ոչ։ Շնորհակալություն։ Այսքան շնորհակալություն։